Վանաձորում անցկացվեց նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի մարզային փուլը։ Մասնակցությամբ տարածաշրջանների ընտանիքների ավանդական դարձած ընտանեկան մրցապայքարի արդյունքում հաղթող ընտանիքները հնարավորություն են ստանում Ծաղկաձորում պայքարել նախագահի մրցանակի համար։ Տարվա լավագույն մարզական ընտանիք կոչման համար մեր մարզից պայքարելու է 9 ընտանիք։ Ավանդական դարձած մրցաշարը անցկացվում է 3 փուլով 3 տարիքային խմբերի համար։ Նախորդ տարիներին լորեցի ընտանիքների գրանցած հաջողությունները թույլ են տալիս այս տարի ավելի մեծ սպասելիքներ ունենալ։ Այս տարի եզրափակիչ փուլի նախապատրաստական աշխատանքներին եւս մեծ ուշադրություն է դարձվելու։ Նախորդ տարիներին մենք ունեցել ենք հանրապետական փուլի առաջին մրցանակակիր, երկրորդ մրցանակակիր, անցած տարի մրցանակակիր չենք ունեցել, բայց առանցին մարզաձևերից ունեցել ենք, առանցին մարզաձևեր եւս տրվում են մրցանակներ, առաջի տեղ ունեցել ենք։ Եվ այս տարի սպասելիքներ ունենք, որովհետեւ ավելի լավ ենք նախապատրաստվել եւ այսօրվա մարզային փուլի ավարտից հետո, երբ որ հաղթող ընտանիքները ի հայտ կգան, մենք կնախապատրաստվենք, աշխատանքներ կիրականացնենք, պարապմունքներ լրացուցիչ, որպեսզի կարողանան հանրապետական փուլին ակտիվ մասնակցել։ Այս շաբաթ նաև ազգային ժողովի գավաթի խաղարկությունն անցկացվեց Վանաձորում։ Մասնակցում էին Լոռու մարզի տարբեր տարածաշրջանների դպրոցների աշակերտները։ Ընտրական փուլի արդյունքում համայնքների դպրոցներից ընտրվել էին ներդպրոցական մրցույթի լավագույնները, իսկ մարզային փուլի լավագույններն էլ մասնակցում են հանրապետական փուլին։ Հանրապետական փուլի իրավունքի համար պայքարում էին Սպիտակի, Ստեփանավանի, Տաշիրի տարածաշրջանների և մարզկենտրոնի աշակերտները։ Երրորդ փուլի արդյունքում մարզային առաջինից երրորդ դասարանների պայքարում մրցաշարի հաղթող ճանաչվեց Լեռնապատի թիմը։ Չորրորդ դասարանցիներից լավագույն թիմը Սպիտակի թիվ 8 դպրոցինն է, 5-րդ դասարանների պայքարում ուժեղագույնը Վանաձորի թիվ 5 ավագ դպրոցինն է, եւ 6-րդ դասարանցիների միջև պայքարում հաղթող դուրս եկավ Բազում համայնքի թիմը։ Նրանք իրավունք ստացան ամսվա վերջում արդեն մայրաքաղաքում պայքարելու ազգային ժողովի գավաթի համար։ Ամենամյա մրցաշարն արդեն երկար տարիներ կազմակերպվում է։ Մեր մարզն այս մրցաշարից մշտապես վերադարձել է մրցանակային տեղերով։ Կորամիրյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։